դատի նշանակությունը թե հայ ազգի եւ թե Հայաստանը ճանաչելիության մասով չի կարելի ինչ որ տենց դրան դա հերքել կամ դրան այլ կերպ դիտարկել։ Հա, ամբողջ աշխարհում Արարատը եւ Հայաստանը դրանք միաձուլված են, անկախ Նիկոլ Փաշինյանի ցանկությունից։ Ես սա գնահատում եմ որպես հերթական արժանապատվությունից հրաժարվելու քայլ, քայլ, որը իրանք ենթադրում են, որ դա կարող է լավ դիտվի Թուրքիայի կողմից եւ որ կարող է հետո Թուրքիան, որ սենց ինչ-որ հիմարություն ամեն դեպքում իր հիմնական քաղաքականությունն է, որ Արագածի յայլեքը ավելի կարևոր են, քան գաղափարապես Արարատը, դա սխալ է, դա թերի է, դա արժանապատվությունից հրաժարվել է եւ դա իրական Հայաստան չի։ Դա Հայաստանը, որը Մեյմանդարում պամիդոր է ծախում եւ խաշմերուկից բիչոկ է հավաքում։ Դա Հայաստան չի։ Դուք կարծում եք սա արտաքին ճնշումների հետևանք է, թե ոչ մասնավորապես Թուրքիայի։ Ոչ, սա ճնշումների հետևանք չի։ Սա թույլ մարդու արարք է, որը մինչև ճնշելը ենթադրելով, որ իրանք կարան ճնշեն, պրևենտիվ կերպով դա անում է, որ հետո գնա բանանի ասի, դե տես օրինակ մենք այս քայլին գնացել ենք։ Այդ իր պատկերացրած, Նիկոլի պատկերացրած արտաքին քաղաքականության վարելու ձևն է։